իմ կարծիքով Հայաստանի կառավարությունը պետք է հստակ հայտարարի, որ կոմունիկացիաների բացումը, ներառյալ այդ TRIPP-ը, նույնիսկ անկախ այդ դետալների մեջ խորանալու, բոլոր կոմունիկացիաների բացումը պետք է լինի միաժամանակ։ Այսինքն, չպետք է լինի մի իրավիճակ, երբ ստեղծվում է ընդամենը TRIPP, եւ Ադրբեջանը արդեն կապ ունի Նախիջևանի եւ Թուրքիայի հետ, իսկ օրինակ Հայաստան-Թուրքիա սահմանը, Նախիջևանով Հայաստան-Իրան կապը, դա այսպես ասած մնում է հետագայում, դե կլինի, չի լինի եւ այլն եւ այլն։ Այ դա Հայաստանի կառավարությունը պետք է ասի, որ բոլոր կոմունիկացիաները բացվելու են միաժամանակ։ Հետևաբար TRIPP-ի բացումը դիցուք 2028 թվականի հոկտեմբերի 1-ին առաջին գնացքը, եթե խոսում ենք երկաթուղու մասին, Ադրբեջանից Սյունիքի մարզով Նախիջևան գնալու է նույն օրը, երբ առաջին գնացքը, օրինակ բեռներով իրանական առաջին գնացքը Նախիջևանից, Իրանից Նախիջևանի տարածքով մտնելու է Երասխ եւ Երևան, եւ երբ որ առաջին գնացքը Երևանից բեռներով բեռնված գնալու է Երևան, Գյումրի, Կարս, այնուհետև հասնելու է Միջերկրականծովյան թուրքական նավահանգիստներ եւ արտահանվելու է Եվրոպա։ Այ դա Հայաստանի կառավարությունը պետք է անի, որ բոլոր կոմունիկացիաները պետք է բացվեն միաժամանակ, որ մենք երբեք չենք համաձայնվի, որպեսզի գործարկվի միայն TRIPP-ը,